Վերջերս շատ է քննարկվում այն հարցը, թե կրծքով կերակրումը կարող է դեֆորմացնել կրծքի տեսքը եւ այդ իսկ պատճառով շատ կանայք ծննդաբերությունից հետո հրաժարվում են կրծքով կերակրումից։ Իհարկե, իրականությանը սա այնքան էլ չի համապատասխանում, որովհետեւ կուրծքը իր տեսքը փոխում է հղիության ընթացքում, ոչ թե ծննդաբերությունից հետո, քանի որ հղիության ընթացքում կնոջ օրգանիզմը ենթարկվում է հորմոնալ փոփոխությունների, բնականաբար եւ կուրծքը, կրծքագեղձը փոխում է իր տեսքը, մեծանում է չափսերով։ Ինչ վերաբերում է կրծքով կերակրելուն, ապա եթե դարձյալ կոպիտ որևէ միջամտություններ չեն կատարվում, մասնավորապես եթե ստինքը չեն փորձում երեխայից կտրուկ հեռացնել, ապա այս դեպքում որևէ բարդություն չի կարող լինել ու ազդել կրծքի տեսքի կամ ձևի վրա, այնպես որ նորածին մայրերը կարող են հանգիստ կերակրել իրենց երեխաներին կրծքով, միայն ուշադրություն դարձնելով նրան, թե կոնկրետ ինչպես է երեխան մոտենում կրծքին, եւ այս դեպքում եթե ուշադիր լինեն եւ փորձեն հետևեն այն բոլոր կանոններին, որոնք անհրաժեշտ է կրծքով կերակրման համար, որևէ բարդություն այստեղ մենք չենք կարող ունենալ։